Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույնս է սիրելի ազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամենք դա դեր Հիսուս Քրիստոսի շնորհով ողջ եւ առողջ եք։ Ձնողներ ամեն տարի իրենց զավակներու ձննդյան դարետարցն է որ գտնեն։ Մեծ ուրախություն գդարելով, հրավիրելով հարազատները, բարեկամները, ընկերները, որբեսի այդ օրտնյալ օրը նշեն իրեն զավգի դարետարցին։ Այսօր սիրելիներ, քրիստոնեական ողջ եկեղեցին գծնձա հիշադակելով Աստվածամոր Սուրբ Մարիամի ձննդյան օրը, սեպտեմբեր 8-ը։ Աշխարհին համար օրտնություն եղավ Աստվածամոր ծնունդը։ Անոր ծնունդն անգամ հրաշք էր, որովհետև իր մայրը Աննան ամուլ էր, զավակ չէր գնարբերեր, եւ երկար ժամանակ անոնք մնացին անզավակ։ Նույնիսկ Հովագիմ Աստվածամոր հայրը, երբ դաջար կնաց զոհ մատուցանելու, քահանան ծաղրեց զինք եւ անոր զոհը չընդունեց, որովհետեւ սատուն անզավակ մնացեր էս։ Եվ ահա Հովագիմ եւ Աննա աղոտքի ու ծոմաբաության նվիրվեցան, խնդրելով խնդրեցին Աստուծո մե, որ իրենց մեկա զավակ դա։ Եվ Աստված լսեց այդ օրտնյալ զույգին աղոտքը եւ անոնց նվիրեց բոլոր գիներուն մեջ երանելի գոչվող Մարիամը, որ Մարիամ կնշանակե լուսավորյալ եւ Աստուծո սիրելի։ Եւ Մարիամ ծնավ աշխարհի մեջ ուրախություն ամբողջ աշխարհին, որովհետեւ Մարիամ ինք մնաց անարատ Աստուծո աչքին, եւ Աստված հաջեցավ Մարիամի մեջեն իր զավակը Հիսուս Քրիստոսը ծնի։ Ասկերաչ Աստվածամոր ծննդյան բարականերու մասին պատմած լալով ցեզի, այսօր սիրելիներ, ցեզի պիտի ուզեմ պատմել անարակ գյանքով աբրած եւ սակայն հետո սրբության հասած Մարիամ եգիպտացիի մասին, որ Աստվածամոր երաշխավորումով անիգա իր մեղանչական գյանքեն դուրս եկավ եւ դարձավ սրբուհի։ Եվ որովհետեւ այս կիրակի խաչվերացի դոնն է, եւ Մարիամ եգիպտացիի գյանքի մեջնալ խաչվերացի դոնը իր հոգիի փոփոխության օրը եղավ, անոր համար այսօր ցեզի պիտի պատմեմ անոր գյանքին մասին։ Մարիամ եգիպտացի անոր ծննդյան թվական հայտնի չէ, կամ 5 կամ 6-րդ տարուն ծնած է։ Դժբախտաբար անիգա աբրած է բղձալից կյանքով։ Եվ 12 տարեկան էր, գծկե իր հորը մորդունը եւ գփախչի ու գհաստատվի Աղեքսանդրիա քաղաքը Եգիպտոսի։ Այնտեղ դժբախտաբար 17 տարի անարակ գյանքով գաբրի։ Եվ բազմաթիվ մարդոց քայտագության ու մեղքին պատճառ դառնա։ Անիգա թևերով, սադանաներով լեցուներ, անոր համար բորոնգություն գներ, եւ այդ բորոնգության համար տրամ չեր կանցեր, իր աբրուստը գշահեր ուշ հուսելով եւ վաճարելով։ Բայց որովհետև իր մեջը դիրքերը շատ էին եւ թևերը, սադանաները իր մեջն էին, հետեւաբար բղձալից անարակ գյանքով կապրեր։ Օրմը գրեսե որ քրիստոնյա խումբը դեպի Երուսաղեմ ուխտի գերտար։ Ինքնալ ամմիջապես գասնի նավահանգիս եւ նավ գմտնեն։ Եվ որովհետև կմարչուներ վճարելիք, հաջոյացնելով նավաստիները եւ իր մարմինը վաճարելով, քինը գահանե հավասիկ, եւ նավուն վրա անգամ մինչեւ Երուսաղեմ հասնելը դժբախտաբար Մարիամ եգիպտացին գսկսի ուխտավորներն ալ քայտակեցնել
եւ ուխտավորներուն հետ անարակ յանքով ապրիլ։ Խաչվերացի շապատը գաստին Երուսաղեմ։ Մինչև իսկ Երուսաղեմի մեջ Մարիամ եգիպտացին իր բորոնգական յանքով գապրի եւ խաչվերացեն մեկ գիշեր առաջ նախադունագին նույնպես իր անարակ յանքով գապրի։ Խաչվերացի օրը երբ հավատացյալներ Գերտային Սուրբ Խաչը դեսնելու եւ երկրպակելու Մարիամ ինքնալ առանց զղջալու առանց անդրադառնալու որ ամենասուրբ խաչին դիմաց պիտի գանքներ Քրիստոսի խաչապայդին դիմաց հետևաբար անդարբեր գերբով ինքնալ գուզե երթալ եւ երկրպակել խաչին Սակայն երբ գաստի եկեղեցվո դիմաց Անդեսանելի ուժը չի ցկեր որ Մարիամ եգիպտացին եկեղեցի մտներ։ Ամեն անգամ որ գործեր եկեղեցի մտնել, Դագավին Թուրին դիմաց չասած ուժը զինկարներ ու գշմբրդեր անտին։ Մնացյալ մարդիկը ներս կմտնեին հանգիստ կերպով։ Սակայն Մարիամը ինքն չէր դառնալ մտնել։ Քանի անգամ գործե, ամեն անգամ այն անդեսանելի ուժը զինք հերու գշմբրդե։ Եվ այդ ժամանակ գամտրատարնա որ ինք իր մեղքերուն բաճարով է որ չեր գրնար խաչապայդին դիմաց եկեղեցի մտնել ու խաչապայդին դիմաց երկրպակել ու անգերձ օրեն գպղծկի գուլա եւ աչքին գզառնի եկեղեցի են դուրս գտնվող աստվածամոր պատկերը սրբա պատկերը գմոդենա աստվածամոր պատկերին դիմաց Եվ արցունքոտ աչկերով աստվածամոր գսե Ով մայր Քրիստոսի Գխնդրեմ որ ինձի երաշխավոր լաս Հիսուս Քրիստոսին մոտ Եվ գխոստանամ քեզի որ եթե ես մտնեմ խաչապայդին դիմաց երկրպակեմ գխոստանամ որ այլևս բղձալից յանքես պիտի հերանամ Եվ Ինչ որ դուն ինձ ասես, ինչպես որ առաջնորդես, ես այդպես պիտի ապրեմ, այլևս մարմնական բրձություն պիտի չկործեմ։ Այս աղոթքը ունել են յետ Մարիամ եգիպտացին, երբ գմոդենա եկեղեցվո թրան, գտեսնե որ արգել չգար, եւ ներս կմտնե։ Ներս կմտնե խաչապայդին դիմաց, գերգրբակե Հորտահոս արցուն կտապե եւ երբ աղոթքը վերջացնե գվերաթարնա դարձյալ եկեղեցի են դուրս նույն աստվածամոր սրբապատկերին դիմաց շնորհակալություն հայտնելու եւ այդ ժամանակ խորունգ ցայմը գլսե որ հորտանանի գոմը կնա եւ այնտեղ հանգիստ պիտի գտնես եւ ամիջապես երդասար Դագավին 29 տարեկան Մարիամ եգիպտացին իր քայլերը գուղեթեբի հորտանանի գոմը Հորտանանի քեդեզերքին Սուրբովանու գարաբետ եկեղեցին գմտնե Կաբաշխարե Խոստովանի Սուրբ հաղորդություն կստանա եւ ապա իր հետ առնելով 3 հացի նկանակ Հորտանան քեդի մյուս կողմը գանցնի թեբի Անաբադ կողմը եւ Անաբադին մեջ 49 տարի շարունակ ճգնավորության ցանկ ապրի։ Անաբադի մեջ բացարձակ կերպով այդ 49 տարիներ ընթացքին ոչ մեկ մարդու չի անտիբիր, ոչ մեկ քազանի կամ գենտանի չի անտիբիր։ Սակայն ամեն անգամ սատանան չար ոգիները գչարչրգեին իր միտքը եւ գործեին զինք յետ վերաթարցնել իր բղձալից կյանքին իր միտքը գբերեին հաջույալից յանքը որ աբրած էր ինք սակայն աստվածամոր բարեխոսությամբ Մարիամ եգիպտացին գմնա հզոր եւ աստվածամայրը անոր լուսավոր պաշտպանություն մը կստեղծե որբեսի չար ոգիները չչարչրգեին զինք Երբ 48 տարի անցած էր իր ճգնավորութենեն
Աստուծո նախախնամությամբ հայր Զոսիմոս ճկնավոր օրտնյալ մարդ վանական անիկա գբնդրեր ճկնավոր հայրը հոգևոր հայրը որ զինք օրտներ եւ իրեն ցույց տար ճկնավորության ցանկի խորունգ իմաստը եւ ահա հագարականոր որ ինք անիկա բալիստին գաբրեր հայր Զոսիմոսը գուկա հորտանան աստուծո նախախնամությամբ եւ անաբադին մեջ 20 օր շարունակ թափարել է իդ եւ ոե մեկը չի դեստե հանգարց 6-րդ ժամուն երբ իր աղոտ կգներ հանգարց գսկա որ իր քիչ մանտին գողքեն շուկ մգանցնի ըսկիս մը գարձե որ չար ոքի մներ ամիջապես գխաչագնքե գերգրբակի աստուծո որպես այդ չար ոքին հերանար իր մեջ Սակայն երբ կտեսնե որ չի հերանար այդ ըստվերը այդ շուկը քրուխը գտարցնե ու գտեսնե մեկը սպիտակ մազերով եւ գուրախանա որ ահավասի ճկնավոր մը կտա ձեր եւ ամմիջապես ճկնավորին երբ ցայն գուտա ճկնավորը ով է Մարիամ Եգիպտացին ու Մարիամ Եգիպտացին գլսե որ մարդու ցայն է գփախչի հայր Զոսիմոսը անոր յետևեն գվասե Սակայն հովիդի մեջ Մարիամ Եգիպտացին գբահվդի իսկ հայր Զոսիմոս հոգնած աղաչելով գսի անոր ով ճկնավոր գաղաչեմ քեզի դուրս եկուր ինձի օրտնե աղոթե ինձի համար եւ այդ ժամանակ Մարիամ Եգիպտացին անունով գխոսի հայր Զոսիմոսին եւ գսե հայր Զոսիմոս Եթե անպայման գփապակիս որ քեզի դեսնվիմ շատ գխնդրեմ որ ուսնոցդ ինձի դաս վերարգուտ ինձի դաս որովհետև ես ահավասիկ 48 տարի այս անաբադի մեջ եմ ու մերգ եմ եւ վրաս հակուս չունիմ հակ վերարգուտ ուսնոցդ գրգե որբեսի քեզի հետ հանդիպիմ եւ հայր Զոսիմոս իր վրայ ուսնոցը գարնե Եվ հովիդի միսկոմը գնեդե ու Մարիամ Եգիպտացին հակվելով գմոդենա հայր Զոսիմոսին։ Հայր Զոսիմոսը նախ գզարմանա որ ուրգի իր անունը գիտեր այդ անձը որուն երբեք դեսա չէր։ Եվ մանավատին բաղեստինեն էր հորտանանի այդ գոմը մարդ չէր ճանչնարսինք։ Եվ ամիջապես հայր Զոսիմոս կգիտնա որ ասիգա աստուծո գոմե շնորհքե եւ աստված հայտնա ձեր այդ ճկնավորին իր անունը եւ այդ ժամանակ հայր Զոսիմոսի գմոդենա Մարիամ Եգիպտացին ու հայր Զոսիմոս իրեն գսե գաղաչեմ քեզի օրտնե ինձի աղոթե ինձի համար Մարիամ Եգիպտացին գսե ով հայր Զոսիմոս եթե դուն իմանայիր որ իմ նախկին ցանկս ինչպիսին եղած էր Տուն ինձ մե գփախչեիր ինչպես պիտի փախչեիր թունավոր օծեմը Եվ երբ Մարիամ Եգիպտացին գսկսի աղոթել հայր Զոսիմոսին եւ ամբողջ աշխարհի մեղքին համար լուր գերբով հանգարց անիգա կետնեն գանկումը վեր գբարձրնա եւ հայր Զոսիմոս տեսնելով գսարսափի Գարձե որ իրական անց չի այդ թիմացինը, այլ ոգի է։ Ոստի ձունգի գուկա եւ գսկսի դեր ողորմյան ասել։ Աղոթել։ Եվ Մարիամ Եգիպտացին գմոդենա նոր եւ գսե՝ «Մի վախնար, ես ոգի չեմ»։ Եվ գսկսի իր ցանկը պատմել թե ինչպես ինք անարակ ցանկով աբրաձեր, թե ինչպես ուզաձեր խաչվերացի դոնին ժամանակ մտնել Եգեգեցի եւ երկրբակել Քրիստոսի խաչապայտին դիմաց, անդեսանելի ուժը արկել կանտիսացած է, եթե ինչպես Աստվածամոր բապկերին դիմաց անոր երաշխավորումը եւ բարեխոսությունը խնդրած է եւ Աստվածամոր բարեխոսությամբ ահավասիկ այդտեղ գտնվեր։ Եվ գխնդրե հայր Զոսիմոսին ու գսե՝ «Գաղաչեմ քեզի, եգող դարի, ավակ 5 շաբթի օր Քրիստոսի չարչարանած
ցերպակալման եւ չարչարանած օրը ինձ այցելես գրգին անգամ եւ ինձ հաղորդություն տաս որովհետեւ վերջին անգամ հաղորդությունը ստացած եմ 48 տարիներ առաջ հորդանանի Սուրբ Հովանես եկեղեցվո մեջ Սուրբ Հովանու Գարաբեթ եկեղեցվո մեջ եւ իսկապես հայր Զոսիմոս Աստուծո շնորհակալություն գայտնե Մարիամ եկիպտացին հետ կխոսի անոր օրդնությունը գայցե Եվ գզարմանա գապշի հայր Զոսիմոսը թե ինչպես Մարիամ եկիպտացին աստվածաշունչեն անոր գխոսեր առանց աստվածաշունչ ունենալու եւ առանց աստվածաշունչ գարտածած լինելու Աստված անաբադին մեջ սորվեցուցած էր այդ օրդնյալ սրբուհին իր խոսքերը Եվ ամբողջ դարիմը հայր Զոսիմոսը կսպասե որբեսի ավակ 5 շաբթի օր այցելե Մարիամ եկիպտացին եւ իսկապես դարիմը անցնել են վերջ երբ Մարիամի 49-րդ դարին էր որ անաբադի մեջն էր հայր Զոսիմոս գուկա անաբադ որբեսի հաղորդություն դա Սուրբ Մարիամ եկիպտացին սակայն հորտանանքեդը լեցուն էր գմդածե հայր Զոսիմոս որ ինչպես պիտի անցներ Մարիամը այդ ճյուղին վրայեն Եվ Մարիամ եկիպտացին մոտենալով հորտանանի քեդին գխաչագնքե եւ քեդին վրայեն քալելով գուկա Հայր Զոսիմոս կապշի անոր դիմաց զունգի գուկա Մարիամ անոր գսե գաղաչեմ քեզի ոտքի ել ես մեղավոր եմ ինձ Քրիստոսի մարմինով եւ արյունով հաղորդե եւ իսկապես հայր Զոսիմոս հաղորդություն գտա Մարիամ եկիպտացին որ Աստուծո անունը կփարապանե որ զինք արժանի դարձուց հաղորդության եւ ապա Մարիամ գխնդրե դարձյալ հայր Զոսիմոսին ասելով եգող դարի դարձյալ նույն օրը եգուր եւ ինձի օրդնե Եվ ին կրգին անգամ Մարիամ եկիպտացին խաչագնքելով ճյուղին վրա հորտանանի ճյուղերուն վրա քալելով գանցնի քեդիմիսկոմը Հայր Զոսիմոս գվերաթարնա վանք գբատմե Մարիամ ճկնավորին մասին հաջորդ տարին երբ գայցել է Թարցիալ այն նույն դերը ուր որ հանդիպած էր գտեսնե որ Մարիամ եկիպտացին արդեն ննչած էր մահացած էր եւ իր ավազին վրա իր քրխուն վրա ավազով ավազին վրա կրած էր ինք Մարիամ եկիպտացին հայր Զոսիմոս գաղաչեմ մշտապես աղոթե մեղավորի համար եւ այս հող մարմինը հողին հանցնե եւ կրած էր նաեւ որ հայր Զոսիմոս Ես Մարիամ եկիպտացին եմ որ ննչեցի ապրիլ 1-ին այն օրը որ Քրիստոսի մարմինը եւ արյունը ստացա եւ այդ ժամանակ հայր Զոսիմոս կիմանա որ ճիշտ դարիմը առաջ որ հաղորդություն տված էր Սուրբ Մարիամի այդ նույն քիշերը Մարիամ ինք ննչած էր եկած էր Չուրին այս կոմը որպես հայր Զոսիմոս զինք չպնդրեր եւ ննչած էր մահացած էր նույն քիշերը եւ Աստված մեկ դարի անաբադին մեջ Մարիամ եկիպտացին մարմինը անարատ բահած էր եւ ահավասիկ հայր Զոսիմոսի դիմաց անոր մարմինը անշնչացած մարմին էր որ թաղեր հորտահոս արցուն կտապի հայր Զոսիմոս մզդիկ փայտ մը գտնե որբեսի հողը փորեր, բայց որովհետև անաբադի հողը շատ գոշտ ու գարձր էր, չի աչողիր։ Այդ ժամանակ արույց մը կհանդիպի հայր Զոսիմոսին։ Ըսկիսպը հայր Զոսիմոս գվախնա գսարսապի, բայց ամմիջապես գհասկնա, որ անիկա Քրիստոսի գողմե ղրգված է։ Եվ արույցին կհրամայե, որ փոսպանա թաղերու համար Մարիամ եկիպտացին անոր մեջ եւ արույցը հնազանդելով իր արչեւի երկու թաթերով գսկսի փորել անաբադի ավազը
եւ երբ գփորե հայր Զոսիմոս Մարիամ Եգիպտացի մարմինը հողին գանցնե ու արույցը յետ թաթերով փակելե յետ խոնարհություն կգադարի հայր Զոսիմոսին ու գմեգնի եւ այդ ժամանակ հայր Զոսիմոս վանք դառնալով գրգին անգամ գբատմե իր վանական եղբայրներուն Մարիամ Եգիպտացի մասին սկիզբը պերանացի գերբով գփոխանցվի այս պատմությունը մինչև 7-րդ դարու 50 Սոֆրոնիոս Բադրիարքը Երուսաղեմի քրի գառնե Սուրբ Մարիամ Եգիպտացի այս ցանկի պատմությունը որը մինչև այսօր մեզի հասած է եւ թուք այսօր դեր յագեղակ ահա դեսեք սիրելներ թե ինչպես Աստվածամայրը Երաշխավոր ու բարեխոս է բոլոր անոնց, որոնք հավատքով անոր դիմաց կան եւ իր բարեխոսությունը կընտրեն իր որդին մոտ։ Աստվածամայրը, Քրիստոսի մայրը, վեր է բոլոր սուրբերեն, անիկա վեր է նույնիսկ հրեշտակներեն, անիկա ամենամոդիկն է Սուրբ Երրորդության, ամենամոդիկն է իր որդին։ Եվ ինչ որ հավատքով խնդրենք Աստվածամայրեն, անիկա գլսե ու գաղաչե իր որդին մեր փրկության համար, ինչպես իր բարեխոսությամբ Տեր Հիսուս Քրիստոս ողորմեցավ Մարիամ Եգիպտացին եւ բորնիկ անցը դարձավ սրբուհի։ Սիրելներ, ինչպես որ Ոյևը մեկ զավակ իր ցերկը փուշ մտած ըլա կամ եթե ընդանեկան դժվարություն ունենա ինչ ալ բադահի իր մորը գերտա եւ գբատմե իր դժվարությունները Աստվածամայրը մեր մայրիկն է բատմենք անոր մեր ծավերը անիգա իր որդինքով մշտապես գաղաչե մեզ մեր յուրականչուրին համար այսօր սուրբ ծննդյան դոնն է Աստվածամոր Ինչ հետաքրքրական է սիրելիներ, որ քրիստոնեական եկեղեցին սուրբերուն մահվան օրն է որ կնշե։ Իսկ Աստվածամոր բարակային, միայն Աստվածամոր բարակային, ոչ միայն վերապոխման դոնը կնշե եկեղեցին, այսինքն Աստվածամոր մարմինով երգինք վերբարձրացման, այլ նաև անոր երկրավոր ծննդյան օրը, որովհետև Աստվածամոր ծնունդը Անեծ կվերցուց աշխարհին վրայեն, որովհետև դերը հաջեցավ աշխարհի մեջ ծնիլ մեկը, որուն մեջ են իր որդին պիտի ծներ Հիսուս Քրիստոսը։ Ահա, սիրելի քույրեր, եղբայրներ, այսօրը թող ձեր ընտանիքներու մեջ նոր օրհնություն ըլլա։ Աստվածամոր բարեխոսությունը բոլորիս կյանքին վրա ըլլա։ Աստվածամայրը բարեխոս է իր որդին մոտ, մեր հայրենիքին համար։ Մեր գարավարության համար, մեր եկեղեցվո համար, մեր զավակներուն համար, որպեսի թշնամիները հերանան, ետ վերակտնենք մենք մեզ, գրգին անգամ հավատքի կանք ամենքս աբաշխարության, աստվածամոր որդիին մեր փրկչին Հիսուսի թիմաց խոնարինք, գրգին անգամ երկրպագենք Սուրբ Երրորդության, աստվածամայրը բարեխոսը լա բոլոր մարդոց, Անոնք որոնք գույսեր են, միայնագյացներ են, վանկերու մեջ են, Աստվածամայրը առաքինություն դա անոնց։ Անոնք որոնք մայր են, Աստվածամայրը օրհնություն դա անոնց։ Անոնք որոնք ամուլ են, Աստվածամոր բարեխոսությունը իր որդի մոտ լա, որպեսի զավակներ ծնանին։ Անոնք որոնք բորնիկ յանքով ապրած են, շնութիան յանքով ապրած են, թող զղջում ունենան Մարիամ Եգիպտացի բարեխոսությամբ եւ քան Աստվածամոր դիմաց ու խնդրեն որ մշտապես բարեխոս է իրենց հոգի փրկության համար եւ ինչպես Աստվածամայրը ինք ուղեց ու պաշտպանեց Մարիամ Եգիպտացին թեպի սրբություն եւ անապատին մեջ այնպես էլ Աստվածամայրը թող ուղե մեղավորները թեպի Քրիստոս թեպի սրբության ցանկ որբեսի մեր հոգիները հավիտենական կյանքը ժառանգել։ Հետևաբար, սիրելի քույրեր եղբայրներ, միշտ հիշադակենք Աստվածամոր
ծննդյան դոնը միշտ աստվածամոր բարեխոսությունը խնդրենք, որպեսզի կարողանանք աստծո օրդությամբ մեր կյանքեր ապրել։ Բարեխոսությունը աստվածամոր, ամբագած լա բոլորիս վրա է։ Աստված ես արադաբես ողորտն է։ Բարի դարեթարց, սիրելի մայրիկ, սիրելի աստվածամայր, սիրելի Սուրբ Մարիամ, դարեթարցը շնորհավորն լա եւ որպես նվեր մեր սիրտերը քեզի կանցնենք, որ դեպքու սիրտդ մաքուր ու սուրբ է եւ քու մեջ է որ գրեցիր Դեր Իսուս Քրիստոսը։ Բարի դարեթարց, օ մայրիկ աստվածածին, եւ բարի օրդնյալ օր ձեր բոլորին։ Աստված իր խաղաղությունը, սերը եւ ներգայությունը ձեր կյանքի մեջ պահե։ Օրդնյալ մնացեք։